Պարոն Կարապետյան, այսօր եկել եք Երևանի քաղաքապետարան, քանի որ նշել եք, որ 3 ամիս է ինչ պատանի հանդիսատեսի թատրոնի աշխատակազմը աշխատավարձ չի ստանում։ Խնդրում եմ ներկայացնել պատմություն եւ ինչ ներսում պատասխանեցին ձեզ։ Խնդիրը հետևյալն է, որ արդեն 3-րդ ամիսն է, ինչ որ մեր սուբսիդիան չի բացված, 2 ամիս թատրոնը իր տնտեսած գումարի հաշվին տվեց աշխատավարձ դերասաններին, իսկ այս ամիս դեռ մենք այսօր արդեն ամսի 15-ն է, դերասանները աշխատավարձ չեն ստացել եւ թատրոնները չունի հնարավորություն այլևս տալու այդ աշխատավարձը։ Մենք այսօր եկել էինք հասկանալու, թե ինչն է պատճառը, որ տարին սկսվել արդեն 4-րդ ամիսն է ընթանում եւ մեր թատրոնի սուբսիդիան բացված չի։ Չէ՞ որ մարդիկ աշխատում են օրական Իմ ջելս են հազվադեպ թատրոններից մեկն է, որ սովորական երևույթ է, որ 2 կամ 3 ներկայացում խաղալ են։ Այստեղ բոլորը աշխատավարձով ապրող մարդիկ են, իրենց արդար քրտինքով, իրենց գումարը վաստակող մարդիկ են, մարդիկ, որոնք գործ ունեն երեխաների հետ։ Ես ուղղակի որպես քաղաքացի ուզում եի հասկանալ, ինչպես են մարդիկ իրենց գլուխը դնում բարձին, երբ որ գիտեմ, որ 3 ամիս այդ մարդկանց աշխատավարձ չեն տվել։ Ինչու՞ պետք է ապրեն այդ մարդիկ։ Չէ՞ որ Բացի նրանից, որ ամեն ինչ թանկանում է օրեցօր, մարդիկ հարցեր ունեն կոմունալ, չգիտեմ ինչ որ հիպոթեկային եւ վերջո սնվելու հարց կա, չէ՞, մարդիկ պիտի ուտեն, որ ապրեն։ Ես ում հասկանամ, ինչու դա չի լինում, եթե կա ինչ որ տարաձայնություններ, ինչ որ տեղերում, ինչ որ մակարդակների վրա, դերասանները ինչով են մեղավոր, ինչով։ Չէ՞ որ բոլորս էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք, պարկեշտ քաղաքացիներ ենք։ Ես մենք հասկանանք ինչա ոտնահարվում մեր իրավունքը։ Մեզ տվեցին որոշակի բացատրություն, խոստացան, որ առաջիկա 5 օրվա ընթացքում կվճարվի մեր այս ամսվա աշխատավարձը։ Եթե չեմ սխալվում, նաև խոստացան, որ դա այլևս չի ընդհատվի, կլինի շարունակաբար, բայց նաև թատրոնում կուտակվել են խնդիրներ, որոնք կուզենային քննարկել նաև մեր, այսպես ասած, պատկամարմնի հետ, այն մարդու հետ, այն կառույցի հետ, ում ենթակայության մենք աշխատում ենք։ Շատ հարցեր կան կուտակված թատրոնում։ Ինչ հարցերի մասին է խոսքը։ Մեր վերանորոգման հարցը, որ ինչ է այսքան ձգձգվում, որտեղ մենք մի ամբողջ տարի սպասում ենք վերանորոգման եւ ընթանում է ինչ որ բաներ գնում, պրոցեսներ գնում, բայց վերանորոգումը դեռ ինչևէ չի եղել։ Այսինքն չի ընթանում թափով։ Բնականաբար դու արգելակում ես քո ստեղծագործական process-ը, որպեսզի հասկանաս, թե մի այլ տեմպա, երբ որ թատրոնում ամեն ինչ նորմալ է, երբ որ շենքը գործում է, մի ուրիշ տեմպա թատրոնի գործունեության, երբ որ դու գիտես, որ այսօր վաղը թատրոնը քանդվել է վերանորոգման։ Եվ ի վերջո նաև կա աշխատավարձների բարձրացման հարցը։ Այսօր այդ հարցը այդպես չի քննարկվել, բայց նաև բոլորն էլ դրա կարիքը ունեն, բոլորն դրա կարիքը զգում են։ Ներկայիս գնայինս, գնաճի պայմաններում հնարավոր չի աշխատել այս աշխատավարձային չափով, որտեղ դա ծիծաղելի է արդեն այս ամեն ինչը։ Այն նման հարցեր խոսեցինք, զրուցեցինք, պայմանավորվեցինք, որ մոտակա ժամանակներս երբ որ հարմար կլինի հանդիպենք եւ ամենակարևորը որ գոնե այս ամենաառաջնային հարցը լուծվի, այսինքն առաջիկա 5 օրվա ընթացքում, ասեցին մոտակա օրերին։ Եթե հարցը չլուծվի, ինչ եք պատրաստվում անել թատրոնի անձնակազմով։ Այո, որ չլուծվի այն ժամանակ կհասկանանք, հիմա չգիտեմ։ Մենք այստեղ ոչ մի քաղաքական, չգիտեմ, ինչ-որ բան չկա, զուտ մեր այսպես ասած սոցիալական խնդիրն է, որ ուզենք հասկանանք, ինչու թատրոնը աշխատում է 3 ամիս եւ ոչ մի լումա չի ստանում, որը պիտի ստանար տարվա սկզբից։ Չէ՞ որ դրա հետ կապված է նաև նոր ներկայացումների թատրոնը ուներ որոշակի ռեզերվ, որը պիտի մենք ներդնենք նոր ներկայացումներ անելու համար։ Իդեպ թատրոնի տնօրինությունը իսկապես իմ կարծիքով աշխատում է շատ ինձ համար փայլուն։ Չգիտեմ ով ինչպես կնկալի, աշխատում պարտաճանաչ, որևէ մեկը, որևէ դժգոհություն չունի ղեկավարությունից, որևէ մեկը չունի։ Ու շատ լավ աշխատում։ Հիմա ծրագրեր ունենք, պլաններ ունենք, թատրոնը հեսա 100 տարեկան է արդեն։ Շատ նախագծեր ունենք։ Այդ ամեն ինչը մենք արգելակել ենք, կանգնել ենք, սպասում ենք, ինչ պետք է լինի հետո։ Այն գումարները, որ պետք է օգտագործեինք նոր ներկայացումներ անելու համար, իդեպ այդ ներկայացումները արվում են մեր երեխաների համար։
մեր ապագայի համար են արում եւ անում ենք լավ յուրաքանչյուր ներկայացման համար հագուստ է կարվում, երաժշտություն է գրվում, երեխաների գեղագիտական ճաշակը նաև բարձրացնելու համար, երեխաներին լավը մատուցելու համար։ Եվ որևէ մեկը այստեղ կանգնած մարդկանցից երբևէ չի զլացել, անգամ այս պահին, երբ որ մենք գիտենք, որ ինչ որտեղից պիտի գումար հայթայթենք, որպեսզի կարողանանք մեր հարցերը լուծել ընթացիկ, որևէ մեկը բեմի վրա կես ոտքով չի խաղացել։ Բոլորը խաղացել են մաքսիմալ նվիրվածությամբ։ Այս ամբողջ խնդիրը մենք հասկանանք, մենք նորմալ մարդիկ ենք, ինչու է մեզ հետ կիրառվում աննորմալ մոտեցում։ Ամբողջ խնդիրը սրանում է։